Ասանք գարնան, վերջի օրվան։ Ողջույն, մայիսի 31-ն է, 7:30, Արարատը, Աչարյան փողոցան, Արսնակարի դրոշը, ասես, թեթև քամիա, ֆուտբոլիստները նոր կային, հիմա կորան, գնում եմ Կոմիտաս, սենց երկինքը, եղանակը իդեալականի կողմերն է, այդ նշանակում է մի 22 աստիճան երևի, կարծում եմ, այն կողմը դե հիշում եք, միշտ մի հատ 2 սիրուն ամբ ունենում են պահած, այս հարսնակարն է, ստեղ գործ կար, հիմա դուրս գանք տարածքից, այն կողմը ամառային սրահներն են, որոնք հլփակ են, վերջերս մեծացրեցին տարածքը, Ռուբեն Հայրապետյան, հա? Ժողովրդը, որ ասում է նեմեց Ռուբո։ Ու դուրս են գալիս մերոնց Արման Լևոն փողոցը։ Հիշում եք, այս փողոցը անուն չունի, որոշեցինք մերոնց նվիրենք, այս ինչա, ավանգարդ հյուրանոց ստեղ, ընդեղ արդեն փողոց անուն ունի, Մարշալ Բաբաջանյան։ Իսկ մենք թեքվում ենք աջ, Աչարյան փողոցը, հեն են հյուրանոցնա, անտաղանդ, որ կանգնելա, հիմա լույսը տա, թեքվեցինք Աչարյան, տղաները հավրով կանգարներ, մարմարի աշխար ստեղ, քարեր են վաճառում, ոչ միայն մարմար, տաք հաց, այս մեկը Աչարյան փողոցն է, մենք փողոցով ենք գնում, իսկ նա փողոցն էր, իմիջիայլոց փողոցի վերջում Աչարյանի կիսանդրին է, ստեղից թեքվենք, համոզված եմ մեծ մասը գիտեն, որ փողոցն ենք թեքվում, Բուսաբանական այգին, մի 15 րոպեից սկսի մտնել արդեն, այս առանձնատներն են, դեռ կառուցվում են, մի 10 տարի առաջ ստեղ համարյա մարդ էինք հանդիպի, հիմա արդեն հանդիպում ենք, իմիջիայլոց
ինձ գիրտ թաղամասա, որտեվ պոլիտեխնիկից են շատերը ստացել տներ, երկե առանձնատների մասին չի խոսքը, այլս շենքերի, ու հատկապես են հետևի շենքերը, Հավամասը ես հավանում եմ, ես մասն էլ հիշում եք, լավ համալիրը կարուցված սպորտային դպրոց, մանկապարտեզ, իխոսքով, այստեղ եթե ձախ գնանք, Ռուբինյաց կգնենք այս փողոցը, բայց մենք կգնանք ուղիղ, գնանք քանաքեռի մեջով, անցնենք ստեղ զորամասը, աջից, փողոցը էլի կոչվում է Սարավ աղբյուր, ու գնում ենք դեպի քանաքեռ, ստեղ հուշարձանը հայ-ռուսական, ու դուրս եկանք քանաքեռի կենտրոնական փողոց, Սարկավագի, չէ, սենց էր կոչվում, թեքվենք, ծամ երաշտական դպրոց էր, այս մեկը Ինտերպոլի շենքն է, դերում եք ինչ շինարարություն էր գնում քանաքեռում, այստեղ Խաչատուր Աբովյանի տուն թանգարանն է, այս կողմը, ես էլ չինական դպրոցն եմ Երևանում, ճող աղբա, քանաքեռում, խառը ապրանքներ, այս էլ երկրորդ ճող աղբը, ու դուրս են գալիս Ազատության պողոտը, ստեղ այգի է, վատը չի լնցոր, այս են մանկական այգինը, որ կարոցել են, նախկին ԱՏՍ-ի շենքը, հիմա Բիլայնին, ես երազգործարանի տեղնա,
Ստեղից պաստորենը սկսվում է երաստաղամասը, բայց մենք այդ փողոցով չենք գնա։ Այս հրելեի գործարանը, նախկին իհարկե, ու Խաչմերուկն է Ադոնց փողոցի հետ, այսօր Ադոնց չենք թեքվի, Ազատության պողոտայով իչնենք։ Դիմացը, որ ասում են Ռայկոմի կանգարչը, նախկին կանաս ունիվերմագը, հիմա կրպակը, ոնդեղ Ֆուրմանովի հետ Խաչմերուկն է, հիմա կոչվում է Մամիկոնյանց գնացինք։ Մամիկոնյանցը անցանք, ու ես կողմով գնանք դուրս գանք Կոմիտաս։ Նայք համարյա մութա ծառերից փողոցը, Ցլամբադանը, երկու հատ բարենք ու դուրս գանք Կոմիտաս։ Այս մեկը Շիրվանզադե փողոցն է, հիշում եք եղել ենք վերջերս, այս եկեղեցին Թուրք Խաչ։ Ես նորակառույց է այս մի շենքը, համեմատաբար իհարկե։ Տիգրանյանի հետ Խաչմերուկ անցանք, շուկան, համարյա նախկին։ Դիմաչկա, այգին, ուստեղ, այստեղ ագրասնայիք Արատիր հանրախանութ։ Ընդեղ պրագա ռեստորան էր մի վաղթ, Արատիր հիրանոցը, մի վաղթ կինո Կոմիտասն էր, հիմա Ռենո Նիսան, ես մեկը Սասը, են ֆուդ կուրտով, որ վերջերս ուտում էին գտեղ։ Ես Գրիբոեդև փողոցը անցանք, մենք Կոմիտասով ենք շարժվում։ Այս լավ շատի հոտ է կավես կան տեղը։ Վայկիկի կա պաստորեն, այս վրացական փողոցն ենք անցնում։ Այս կողմը սենց նորակառույցներ են։ Բասեինն է, առաջը դեր բասեին, հիմա հինդուի վերանորը
ülkede Golden Jim. Աբաջանը անցանք փողոցը, մենք Կոմիտասով ենք շարժվում. Ես ենք շատ մեծ շենքն է. Վաղարշանն էլ անցնենք, ու տենանք ինչտեղ կա կանգնենք. Այսենց ստորբերի վրա արդեն ծաղկում է. Ես շուբայի խանութը, ես մեկն էլ է. Հա, շուրբաներ։ Հատանան չի։ Հայց։ Ես էլ դեպի վերև, այսինքն ինչ, Վաղարշան փողոց։ Նկարում էր ինչ-որ, հա, այդ վերևից։ Կառույց, դիմացի մայրը, այնտեղ արևելյան անպայման պետք է խանգարեն, չէ՞ մեկն, արևելյան քաղցրավելիքները առաջվա, դիմայլ է արևելյան խոհանոցը կոչվում, հետո մի հատ ռեստորան, որ համեմատաբար նոր, հետո գալիս է ջազմեն, այստեղ էլ ինչ-որ նորակառույցը, Կոմիտասը դեպի վերև, մենք են կողմից եկան, ու սրանով կարծում եմ այսօրվա նկարահանումներով եզրափակվենք նկարահանումներով, լավ մնաք, this and this.